Բարև ձեզ, Չինգիզ։ Բարև ձեզ, հաճելի էր հանդիպել։ Ամեն շաբաթ մենք զրույցներ ենք ունենում, որոնք նվիրված են Հայաստանի և հայերի ապագային։ Բնականաբար Հայաստանը Թուրքիայի հարևանն է, և սա մի իրավիճակ է, երբ ոչ մեկ չի կարող վերցնել հողակտորը և գնալ մեկ այլ տեղ։ Սակայն ես կարծում եմ, մեր զրույցը չպետք է լինի հայ-թուրքական հարաբերությունների մասին, որովհետև դրանք ընդհանրապես գոյություն չունեն, մենք կխոսենք Հայաստանի և Թուրքիայի հայերի և թուրքերի մասին, Հայաստանի կողմից Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու խոչընդոտները բավականին ակնհայտ են։ Դա և ցեղասպանության ուրը մերժումն ու ուրացումն է, ես չի գիտեմ, դուք դա ցեղասպանություն կոչում եք, թե ոչ, և 44 օրյա պատերազմի ընթացքում աջակցությունը Ադրբեջանին։ Ես վստահ եմ, որ Թուրքիայում այս խոչընդոտների մասին լավ տեղյակ են։ Ինչ խոչընդոտներ են տեսնում թուրքական կողմից։ Իրականում երբ որ խոսում եք թուրքական կողմից, կան այսպես ասած երկու տարբեր թուրքական կողմեր, եթե կարելի այդպես ասել, ավելի կոնկրետ լինենք, եթե ինձ հարցնեք, կոչում եմ այն ցեղասպանություն, թե ոչ, ես այո, կոչում եմ այն ցեղասպանություն, ես այն թուրքերից եմ, ովքեր 15 թվական իրադարձությունները կոչում են ցեղասպանություն, բայց թուրքական հասարակության հիմնական մասը դա ուրանում է։ Ես երևի թե այն առաջ նայող թուրքերից եմ, ապագային նայող թուրքերից եմ, բայց մենք մեծամասնություն չենք թուրքական հասարակությունում։ Եթե հարց եք տալիս, թե ինչպես է դա դիտվում թուրքական կողմից, ես առանձին եմ այդ թուրքական հայացքից, բայց պաշտոնական թուրքական մոտեցում, եթե կարելի այդպես դա մեկնաբանել, և ընդհանուր հասարակության մոտեցումը թուրքական կողմից, թուրքական հեռանկարը, թե ինչպես են դիտում Հայաստանը և խնդիրը, ինչպես է դիտվում թուրքական կողմից, վախենամ ասել, որ սա ընդհանրապես գերակա խնդիր չէ թուրքական քաղաքական օրակարգում, առաջնահերթություն չէ, թե ինչպես դիտել և ինչպես վերաբերել հայերին և Հայաստանին։ Խնդիրներ կան, որոնք առաջանում են ոչ թե կոնկրետ հայերի և թուրքերի միջև, այլ ավելի շատ հայկական հարցի շուրջ են խնդիրները, ցեղասպանության հարցի շուրջ, դա հիշում եք, տեղի ունեցավ ապրիլի 24-ին Ամերիկայի նախագահ Բայդենի ելույթից հետո, երբ այդ խնդիրը նորից բարձրացվեց, կամ ասենք Ղարաբաղի, կամ ինչպես դուք եք կոչում Արցախի հարցի շուրջ են խնդիրները առաջանում, 44 օրյա պատերազմը, օրինակ, և թուրքական ընկալման մեջ դա, այսպես ասած, ազգային համերաշխության խնդիր է։ Թուրքիան ռազմական իմաստով աջակցում է Ադրբեջանին, որպեսզի ռազմական հաջողությունների հասնի վերջինը պատերազմի ընթացքում, բայց սա այսպես թեժ խնդիր չէ ներքին քաղաքական օրակարգում Թուրքիայում։ 44 օրյա պատերազմից հետո խնդիրը ինքնին կարծես վերացավ, մնաց Ադրբեջանի և Հայաստանի միջև, իսկ թուրքական հանրությունը մոռացավ դրա մասին, ինչպես արդեն ասեցի, սա թեժ խնդիր չէ Թուրքիայի համար։ Հայաստանը հայտնվում է թուրքական օրակարգում, ցանկացած մակարդակում, եթե դա կապված է 15 թվականի խնդրին, կամ էլ ասենք հարավային Կովկասում վիճակը Հայաստանի և Ադրբեջանի միջև թեժանում է։
Եվ դիվանագիտորեն, եթե ասենք, երբ Թուրքիան իր արևմտյան դաշնակիցներից պահանջներ է ստանում, որ որոշակի քայլ է ձեռնարկեն, թե իհարկե նրանք երբևէ պահանջում են Թուրքիայից նման քայլ անել Հայաստանի ուղղությամբ, ապա դա դարձել դառնում է կարևոր խնդիր. Իսկ թուրքական հասարակությունը չի ապրում հայկական հարցով կամ Հայաստանը ցավում ծասել, որովհետև Հայաստանի դեպքում սա ինձ թվում է ինչ որտեղ անհամաչափ է, երբ որ խոսքը գնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին որպես իր օրակարգի մաս։ Բայց ես կարծում եմ, որ հայերի համար նաեւ կարևոր է իմանալ, որ թուրքական քաղաքական օրակարգում կամ սովորական թուրքերի, հասարակ թուրքերի մտքում այս խնդիրը շատ հազվադեպ է առաջանում։ Այսինքն ոչ հաճախակի է այդ խնդիրը քննարկվում թուրքական հասարակությունում։ Ադրբեջանում կա քաղաքական կոնցեպտ՝ մեկ ազգ, երկու պետություն։ Այդպես են նրանք ձևակերպում դա։ Ինչպես է այս գաղափարը դիտվում Թուրքիայում։ Գիտեք, երևի դուք լավ գիտեք, որ Թուրքիայում հիմա ազգայնական ռեժիմ է, ավտոկրատ, ազգայնական ռեժիմ, և այս գաղափարը մեկ ազգ երկու պետություն առաջինը բարձրացրել է Հեյդար Ալիևը, նախկին նախագահը, բայց մենք չգիտենք ով է եղել առաջին անձը, ով արտաբերել է այդ գաղափարը։ Առանց իմանալու, թե ով է հեղինակը, թուրքական հասարակությունը անմիջապես ընդունեց այն։ Պետք է հասկանաք, թե ինչպիսի սայքի, այսինքն մտայնություն ունի, հոգեբանական մոտեցումներ ունի թուրքական հասարակությունը, դա միայնակ ազգ է, թուրքերը, միգուցե հայերի համար մի քիչ բարդ է դա անկալ, հայկական մտքի համար ընդունել այն, ինչ որ ես ասում եմ, կամ ինչպես ես եմ դա անկալում, ամբողջական իր ծավալով, բայց թուրքերը իրենք իրենց համարում են միայնակ ազգ։ Իհարկե տարբերվում է բուլղարներից, լեհերից, չեխերից, ռուսներից, սլովակներից, սլովեներից, խորվացներից կամ ուզում եք ավանեք։ Եվ չնայած կրոնական, քաղաքական, գաղափարական, պատմական տարբերությունների, բոլոր են պետությունների միջև, որոնք որ ես նշեցին, որ նրանց միջև կա ինչ-որ միավորող բան, նրանք բոլորը պատկանում են սլավոնական ազգերի խմբին։ Արաբները օրինակ մահմեդական են, բայց թուրքերը մահմեդականներով արաբ չեն։ Չկա կապ նաև լեզվական իմաստով մահմեդական աշխարհի հետ։ Մենք գտնվում ենք, այսպես ասած, իսլամական աշխարհի կենտրոնում, որը տարածվում է արևմտյան Աֆրիկայից մինչև Հնդկաստան կամ Պակիստան, այնտեղ նաև ինդոնեզիացիներն ու մալազիացիներն են, որոնք ունեն բավական լուրջ էթնիկ կապ, էթնիկ ինքնություն։ Թուրքերը ավելի շատ դեպի արևմուտք են նայում։ Այն պահից, երբ որ Օսման թուրքերը հայտնվեցին փոքր Ասիայում, հիմնականում նայում էին դեպի արևմուտք։ Եվ այս կառուցված կամ պարտադրված ազգային ինքնությունը, որը ձևավորվեց 1920-ական թվականներին Թուրքիայի հանրապետության ձևավորումից հետո, որը փոխարինեց Օսմանյան կայսրությանը, ձևավորվեց թուրքական ազգը։ Եվ այդ թուրքական ազգը ձևավորելու ընթացքում որոշակի
հղումներ կատարվեցին թուրքական արմատներին կենտրոնական Ասիայում, բայց դրանք ամուր հիմքեր չունեն։ 600 տարի եղել է Օսմանյան կայսրության շրջան, որը նախորդել է հանրապետության շրջանին, ոչ մեկ չի նկատել իրեն թուրքական աշխարհի մաս, որը որ գտնվել էր այդ ժամանակ և գտնվում է մինչև հիմա կենտրոնական Ասիայում։ Թուրքերը ավելի շատ հարավ եվրոպական ազգ էին։ Մենք ապրում ենք արաբների, հույների, պարսիկների, սլավոն ազգերի մեջտեղում, նրանց մեջ։ Եվ կային քրիստոնեական համայնքներ նաև թուրքերի միջավայրում, հունական, հայկական համայնքները։ Սս երկար ներատությունը նրա համար էր, որպեսզի գայի այն եզրակացության կամ այն եզրահանգման, որ այս երկու ազգ, երկու պետություն, մեկ ազգ երկու պետությունը, երբ որ արտաբերվեց, թուրքական մտքին այն հաճելի էր։ Սա փրկեց թուրքիան միայնակությունից։ Միգուցե շատ ուրախ չենք դրանով, բայց գոնե քթանք ինչ-որ մեզ մոտ կանգնած ազգական, որոնք խոսում են իրար համար հասկանալ լեզվով, նույն լեզուն չի, կարծես թե բարբար է, երբ որ թուրքերն ու ազերիները իրար հետ խոսում են, նրանք իրար հասկանում են։ Եվ այս գաղափար, այս կոնցեպտը տեղավորվեց թուրքերի մտքում և սրտում, և այս իմաստով կա, այսպես ասած, այդ համերաշխության և միասնականության պահանջը, երբ որ Ադրբեջանը մտնում է հակամարտության մեջ Հայաստանի հետ։ Ուղղակի որ հասկանաք, թե ինչպես է աշխատում թուրքական միտքը։ Դրա համար այդ նախապատմությունը այդքան երկար ներկայացրեցի։ Միգուցե սա օգտակար կլինի նաև հայերի համար, որ հասկանան, թե ինչու են նույնպես այդ գաղափարը կիսում մեկ ազգ երկու պետություն, առանց հասկանալու ով է ստեղծել այդ կոնցեպտը, երբ է ստեղծել, ինչու է ստեղծել, միանգամից որթեգրեցին, հարմարեցրեցին և դարձեցին ներքին կոնցեպտ։ Ես կարծում եմ շատ կարևոր է լսել և իմանալ դա, քանի որ Հայաստանում հատկապես հայկական հասարակական մտքում կա շատ զգուշավոր վերաբերմունք այդ ամենին։ Շատ մարդիկ դիտում են դա որպես պան իսլամական կամ պան թուրքական կամ նոր կամ նեո Օսմանյան նկարտումների մի մաս։ Հատկապես նաև, եթե դա փոխկապակցում են կենտրոնական Ասիայի ժողովրդների հետ, այն ինչ հետո կասեք, իրականում գոյություն ունի, ես չեմ կարող ասել, որ չկա պանթուրքական զգացողություններ կամ նեո-օտոմանական կամ նեո-օսմանյան մոտեցումներ, տեսլական, հատկապես Թուրքիայի այսօրվա իշխանությունների մոտ, որովհետև դրա, այսպես ասած, ողնաշարն ու առաջնորդը հենց Թուրքիայի նախագահ Էրդողանն է, և սա գալիս է հենց քաղաքական իսլամիզմի գաղափարախոսությունից։ Ինքը պնդում է, որ ինքը հանդիսանում է մահմեդական աշխարհի առաջնորդ, հատկապես սունիտների աշխարհի առաջնորդը, և սա հենց թուրքական արտաքին քաղաքականության կարևորագույն գործոններից մեկն է, և սա ոչ միայն պան իսլամիստական էլեմենտ է, ավելի շատ այստեղ կա ազգայնական էլեմենտ, այսօրվա իշխանական կառուցվածքը Թուրքիայում, ինչպես ասեցի, ազգայնականությունն է ավելի քան կրոնականությունը։ Երևի թե պիտի ասեմ, որ թուրքական ազգայնականությունը և կրոնական տարրը մեկը մյուսին անթատ փոխարինում է, մեկը
Միուսից չի կարելի առանձնացնել, այսինքն մահմեդական կամ մուսուլմանական գործոնը չի կարելի առանձնացնել թերքականությունից։ Կան դեռևս Թուրքիայում ապրող և հույներ և հրեաներ և հայեր և ալավիներ, ալավիստներին գիտեք համարում են առանձնացված, հերձվացող, այսպես ասած, մուսուլմանական համայնք, բայց երբ որ ասում ես թուրքական, կարելի հասկանալ նաև այն որպես սունի մահմեդական։ Եվ պանիսլամիզմի մասին խոսելով, Թուրքիայի այսօրվա ռեժիմի դեպքում, այսօրվա իշխանության օրոք, որը որ ինչ որտեղ ուզում է Օսմանյան տեսք տալ իրեն, և ասում է, որ մենք կայսրության ժառանգորդնենք, մենք կայսրության ժառանգորդներն ենք, Թուրքիան այդ հիմնական ժառանգորդ Օսմանյան կայսրության հենց Թուրքիան է, ուրեմն հին օրերի փառքը պետք է վերականգնվի, մենք վերականգնում ենք այդ կայսրության փառավոր օրերի հիշողությունները ազգայնականների մտքում, և սա դառնում է կարևորագույն տար ավտոկրատ ռեժիմի արտաքին քաղաքականությունը ձևավորելիս։ Ինչ էլ որ նրանք անեն, պետք է այսպես ասած վաճառելի լինի տեղացի ունկնդրին, ունենա լուրջ հետևորդներ, կայսրական փառք, մենք ավելի կարևոր ենք, մենք ավելի մեծ ենք, քան ենք, մենք ձգտում ենք վերականգնել հենց դա, փառքը մեծ դեր է խաղում արտաքին քաղաքականությունում, այսինքն արտաքին քաղաքականության ձևավորման կամ բանաձևի մեջ դա կարևոր է, երբ խոսքը գնում է հայ-ադրբեջանական խնդրի մասին, նեո-օսմանյան գաղափարախոսության մեջ, դա կանգ է առնում Հայաստանի սահմանին, որովհետև Օսմանյան կայսրությունը երբեք չմտավ այսօրվա հարավային Կովկաս, շատ կարճ ժամանակատվածով և գրեթե հետքեր չթողեց ոչ մարդկանց մտայնության մեջ, ոչ պատմական արձանագրություններում, ոչ էլ այդ մարդկանց գաղափարախոսության մեջ, սակայն այդ բացը լրացնելու համար նոր օսմանյանական մոտեցումները, օսմանյան մոտեցումները անդրադառնում են պանթուրքիզմին, և այդտեղ կա գաղափար, հենց մեկ ազգ երկու պետություն, այ հենց այդտեղ է տեղավորվում և ֆունկցիոնալ դառնում այդ գաղափարը։ Մենք հարևաններ ենք, հայերն ու թուրքերը, հարևանները, հարևանները պարտադիր չէ, որ բարեկամներ լինեն, կամ էլ առավելևս ունենան եղբայրական հարաբերություններ մեկը մյուսի հետ, սակայն իմ կարծիքով պետք է լինի ինչ-որ ճանապարհ ճանաչելու տարբերությունները, հարգելու այդ տարբերությունները և առաջ գնալու։ Ես հասկանում եմ, ամեն անգամ, երբ մենք փորձում ենք խոսել կամ մտածել ապագայի մասին, անցյալը մեզ կարծես թե հետ է պահում և հետ է տանում, բայց պետք է ինչ-որ ճանապարհ գտնել, պարզապես հարևաններն էլ, ոչ թե մեկս մյուսին մեջ դարձնելու։ Ենթադրում եմ, որ դուք Հայաստանի քաղաքացի եք, այդպես չէ, այո, իհարկե։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում ապրող հայի տեսանկյունից շատ հասկանալի է ձեր ձևակերպումը, մենք հարևան ենք, չի նշանակում, որ մենք պիտի եղբայր լինենք, բայց պետք է ունենալ նորմալ հարաբերություններ, կարելի ունենալ նորմալ հարաբերություններ որպես հարևաններ և առաջ գնալ։ Ինձ համար, ով ապրում է Թուրքիայից դուրս արդեն մի քանի տարի, բայց ես իրականում ամբողջ կյանքս ապրել եմ Թուրքիայում, հայերը ինձ համար իմ
սեփական, այսպես ասած, դաստիարակության մեջ կամ իմ քաղաքական գաղափարական պատկերացումներում հարևաններ չէին։ Հայերը մեր մի մասն էին, մենք ունեինք մեր մեջ ապրող հայեր։ Այո, ցեղասպանությունը շատերին վերածվեց, բայց դեռ կան հայեր ապրող Թուրքիայում եւ դրանք մեր հարևաններն էին Թուրքիայում։ Մենք համարում էինք, որ նրանք մեզ մեծ են, մեզ են պատկան։ Մի վարքյան ես դες ընդհատեմ եւ ասեմ, որ իրավական տեսանկյունից զուտ իրավական թղթերի վրա հայերը Թուրքիայում ամենամեծ փոքրամասնությունն են ըստ թղթերի։ Ոչ մահմեդական փոքրամասնությունը, որովհետև գիտեք, քուրդերը, որովհետև համարում են քուրդերին ոչ թե էթնիկ թուրքեր, բայց թերքականության մի մաս, հիմա նույնիսկ հարցականը, դրանք փոքրամասնություն են, թե ոչ, ես օրինակ փոքրամասնություն չեմ կոչում, այդ արևմտյան դիտորդներն ասում, քրդական փոքրամասնություն, կամ ալևիները նույն, մահմեդական են, թվով ավելի քիչ են, քան սունիները, բայց կարող են իրենց օրինական կերպով արտահայտել եւ ներկայանալ որպես կրոնական փոքրամասնություն։ Ինչի եմ ես ուզում հանգել։ Նրան, որ սա շատ համալիր եւ բարդ խնդիր է։ Մենք դեռևս ունենք հայեր, որոնք ապրում են Թուրքիայում եւ դուք ինչ ճիշտ ասացիք, որ սա ամենախոշոր ոչ մահմեդական փոքրամասնությունն է Թուրքիայում, եւ Թուրքիայում ապրող թուրքի համար, ով ընդունում է հայկական ցեղասպանությունը, ով ընդունում է, որ 15 թվականի իրադարձությունները ցեղասպանություն են եղել, ցեղասպանություն է եղել, համարում են, որ հայերը մեր մի մասն են, մեր եղբայրներն են, մենք պատկանում ենք իրենց, իրենք պատկանում են մեզ, հարևան չեն մեզ համար, եւ որպեսի ապագան մենք կարողանանք կառուցել այս բարդության հետ մեկտեղ, կա Հայաստանի Հանրապետություն, որը որ հայերի ինքնիշխան հայրենիքն է Թուրքիայի կողքին, եւ Թուրքիան իր սեփական հայերին, որոնք որ հանդիսանում են պատմական եւ հոգեբանական կարևոր մասը Թուրքիայի, նաեւ 1915 թվականի իրադարձությունների պատճառով, հիմա հարց է, ինչպես մենք պիտի նայենք ապագային։ Ես չեմ կարծում, որ կա այստեղ արդեն պատրաստի հարմարեցված պատասխան սրան։ Շատ բարդ խնդիր է։ Ասեմ, ես շատ քիչ թուրքերից մեկն եմ, ով համոզված է, որ Թուրքիայի գրեթե բոլոր անկյուններում եւ Վրաստանում, եւ Հայաստանում, եւ Ղարաբաղում, եւ Ադրբեջանում ես տանն եմ, ես եղել եմ եւ Հայաստանում, եւ եղել եմ Ղարաբաղում, եւ եղել եմ Ադրբեջանում բազմիցս, եւ իմ մասնագիտության բերմամբ գիտեք, սիրում եմ ընդհանրապես շփվել մարդկանց հետ, ապրումակցել նրանց հետ, եւ կարծում եմ, որ կարող եմ քիչ թե շատ հասկանալ նաեւ ադրբեջանցիների մտայնությունը, Հայաստանի հայերի մտայնությունը, Ղարաբաղի բնակիչների մտայնությունը, թե ադրբեջանցիների, թե հայերի, որոնք ապրում էին Ղարաբաղում, թե մեր հայերի։ Հրանտ ինքը իմ մտերիմ բարեկամն էր, ես գիտեմ։ Ես խնդիրներ եմ ունեցել սեփական ռեժիմի հետ իմ դիրքորոշման պատճառով, հենց կոնկրետ հայկական հարցի շուրջ, բայց փորձել եմ նաև հասկանալ թուրքերի ազգայնական մտայնությունը, ինչու է այդպես, ինչպես է ստացվել, որ դա այդպես է, եւ այդ իմաստով, երբ որ ես հավաքում եմ կողքի բոլոր կտորները եւ փորձում եմ պատասխանել ձեր հարցին, թե ինչպեսին կարող է լինել ապագան, ինչպես պետք է կառուցել ապագան որպես հարևաններ, որպես ժողովուրդներ, որոնք միգուցե պարտադրված չեն իրար սիրել, բայց պետք է ապրեն կողք-կողքի, կամ նույնիսկ մեկը մյուսի հետ խառնված,
չենք կարող աշխարհագրությունը փոխենք։ Բնականաբար ցեղասպանություն չենք կարող իրականացնել, որ բոլոր թուրքերին հանենք փոքր Ասիայից կամ ջնջենք հայերին Հայաստանից, ուրեմն պիտի ապրենք իրար հետ կողքի։ Հիմա ինչպես կառուցել ապագան։ Հիշում 2008 թվականը, երբ Թուրքիայի նախորդ նախագահը Գյուլը նախաձեռնեց այդ ֆուտբոլային դիվանագիտությունը, այդ ժամանակ եղա Հայաստանում, ինչքան հիշում եմ, լավ հին ժամանակներն էին, այսպես ասած ոսկե դար էր, այն իմաստով, որ կարող էինք դրական հայացք նետել ապագային ունենալով հույս։ Այդ ժամանակ երկու հիմնական տարեր հանվեցին, որպեսզի սկսենք հարաբերությունների նորմալացումը։ Առաջինը դա Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման նախապայմանը հանվեց, ինչը շատ կարևոր հայկական կողմի համար, թուրքական կողմի համար էլ կարևոր էր այն, որ ցեղասպանության պաշտոնական ճանաչումը Թուրքիայի կողմից նույնպես նախապայման չդրվեց։ Ինչ էր մնում, բացել սահմանները և փոխանակել դեսպաններին։ Դիվանագիտական ճանաչման խնդիր չկա, Թուրքիայի Հանրապետությունը Խորհրդային Միության փլուզումից հետո ճանաչել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Թուրքիային։ Այսինքն միակ խնդիրը այն է, որ կա ճանաչում, չկա դիվանագիտական ներկայացություն, և մյուսը, որ ցամաքային սահմանը փակ էր այն օրվանից, երբ որ Հայաստանը 1993 թվականին գրավեց Քերբաջարը, այսինքն սա նշանակում էր, որ ամեն դեպքում բաց էր և բաց է մնում օդային հաղորդակցությունը, թռիչքներ կան, դրա համար նախապայմանները այն էին, որ Ղարաբաղի հարցը առաջ չենք դնում, ցեղասպանության ճանաչումը չենք առաջ քաշում, դա թողում ենք ապագայի, և սկսում ենք ինչ-որ մեկնարկային կետից, և սա լավ սկիզբ էր, սա շատ հուսադրող մտնոլորտ էր, ոսկե դարեր, բայց երկար չտևեց։ Հիմա մենք հասել ենք 2021 թվականին, նախապայմաններից մեկը դարձավ ոչ ֆունկցիոնալ, առիվս այդ խնդիրը գոյություն չունի, որովհետև Ղարաբաղի հարցը լրիվ այլ փուլում է հիմա գտնվում, լրիվ այլ գործընթաց է, որի ուղղությամբ մենք շարժվում ենք, իսկ ցեղասպանության ճանաչումը Բայդենի խոսքերից հետո դարձել է արդեն Թուրքիայի համար միայն ներքին խնդիր, որովհետև թուրքական ամբողջ արտաքին քաղաքականությունը, երբ որ հայերին էր վերաբերում, ուղղված է նրան, որ կանխարգելվի ցեղասպանության ճանաչումը ամերիկյան նախագահի, որևէ նախագահի կողմից, դա էլ եղավ, ամեծ աղմուկ դրեցին, երբ որ Ֆրանսիան, Բելգիան, Արգենտինան, Ռուսաստանը, Շվեդիան կամ որևէ մեկը ճանաչում էր ցեղասպանությունը, աղմուկ անում էին, բայց խնդիրը ԱՄՆ-ն էր, Բայդենի կողմից այդ ճանաչումը, այն ճանաչելուց հետո ստեղության խնդիրը վերացավ։ Հիմա, այն ինչ, որ մեզ պետք է զարգացնել հարաբերություններ, որոնք կբերեն ինչ-որ նորմալ իրավիճակի երկու պետությունների միջև, և պետք է հասկանան ինչպես ենք առաջ գնալու, ու Լեռնային Ղարաբաղ այլևս խնդիր չէ, չի կարելի օգտագործել այն որպես նախապայման, այդ իմաստով, միայն այդ իմաստով։ Եվ որ ձեր գլուխը ճոճեցիք, ես հասկացա և ընդունում եմ դա, որովհետև դա էլ շատ բարդ է հիմա և Թուրքիայի և Հայաստանի համար, Ղարաբաղյան հարցը նույնպես կա այդտեղ բարդության որպես մի մաս, իսկ ցեղասպանության հարցը մնում է մեզ, բայց դարձել է ավելի շատ ներքին խնդիր հիմա, ավելի շատ հոգեբանական հարց
Եթե Հայաստանը սկսի ճնշել, որ ճանաչեք 1915 թվականի հայկական ցեղասպանությունը, եւ պատկերացնենք կամ ենթադրենք մի բան, որ Թուրքիայի նախագահը ասում լավ, քանի որ Ամերիկայի նախագահ ճանաչել է, եղած վերջացած հարցը ցեղասպանությունն է, հետո բոլոր խնդիրները Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ կլուծվեն, դրա համար եմ ասում, որ պետք է գտնել նոր ուղիներ, նոր ձևեր, ինչպես կարելի է կառուցել ապագան։ Մի հատը փորձեցինք մի տասնամյակ առաջ, բայց այդքան էլ ֆունկցիոնալ չէր, բայց հիմա դա էլ ֆունկցիոնալ չէ, այնքան ինչքան մի տասնամյակ առաջ էր։ Ընդհանուր առումով մեր վերաբերմունքը բերում է որոշակի խնդիրների։ Մենք գիտենք, որ բաց սահմանները լավ բան են, նայեք, օրինակ Շենգենյան համաձայնագրի պետություններին Եվրոպայում մարդիկ ազատ տեղաշարժվում են եւ այլն, բայց երբ գալիս ենք հայ-թուրքական սահմանին, սկսում ենք մտածել, որ փակ սահմանը այստեղ այդքան էլ վատ չի։ Այսինքն մեր մտայնությունները կամ մեր ուղեղները աշխատում են կոնֆլիկտային իրավիճակում, եւ ասում ենք, որ այս բավականին խառն խուռը վիճակում փակ սահմանը դրական է, բայց կարող են լինել նաեւ տնտեսական ասպեկտներ։ Օրինակ Հայաստանում շատերը վախենում են, որ թուրքական տնտեսությունը պարզապես կներթափանցի Հայաստան եւ կսրբի հայկական տնտեսությունը։ Այն ինչ որ հիմա մասամբ տեղի ունեմ նաեւ Վրաստանում, դուք կարծում եք, որ թուրքական տնտեսությունը կուլ է տվել վրացական տնտեսությանը։ Այո, հայերը, շատ հայեր այդպես են մտածում, որ թուրքերը գնում են վրացական բիզնեսները, վրացիներն էլ կախված են դառնում թուրքական բիզնեսներից, կա այդ տպավորությունը։ Մենք երևի թե կհամաձայնենք, որ ապագան, հատկապես 44 օրյա պատերազմից հետո, դարձել է նույնիսկ ավելի բարդ, դժվար է կառուցել ինչ-որ նոր լավատեսական ապագա նրանց համար, ովքեր ներգրաված են եղել այդ պատերազմում, բայց իմ համեստ միտքը պատմության այս հանգրվանում կարող է առաջարկել հետևյալը, թե ինչպես դա կարելի է անել։ Միգուցե սա մի քիչ ֆանտասմագորիայի ժանրից է, բայց եթե վերադառնանք Խորհրդային Միության ծննդյան օրերը, 1910-ականների վերջին, երբ որ ձևավորվեց Անդրկովկասյան դաշնային սոցիալիստական հանրապետությունը, որտեղ որ Ադրբեջանը, Վրաստանը եւ Հայաստանը մաս էին կազմում այդ ֆեդերացիայի կամ կոնֆեդերացիայի, ինչպես ուզում եք կոչեք, շատ թուրք երբով, բայց կապված էին իրար հետ։ Եթե մենք նայում ենք Հարավային Կովկասին որպես մեկ ամբողջական տնտեսական միություն, ադրբեջանցիները, հայերը, վրացիները ըստ էության օգտվում են այդ տարածքից եւ օգտվում են դրա հնարավորությունից, սա կարող է լինել ձևերից մեկը, քայլերից մեկը։ Կարող են լինել նաեւ 1-2 տարեր, որ կարելի է ավելացնել այստեղ Թուրքիան եւ Իրանը, օրինակ, որպես հարևաններ, եւ սա կնպաստի թուրք-ռուսական իրանական համագործակցության այդ տարածքում, ինչը կարող է նաեւ հասցեագրել հայերի այն մտահոգությունները, որ թուրքական կապիտալը կամ թուրքական բիզնեսները կկլանեն հայկական բիզնեսներին։
Սա քանի որ արդեն չի լինի զուտ հայկական շուկա, կլինի հարավ-կովկասյան շուկա, հարավ-կովկասյան դերակատարներ կնեն հայր-ադրբեջանցիներ եւ վրացիներ, նախ եւ առաջ կսահմանեն այդ շուկան, կորոշեն խաղի կանոնները, որոշումներ կայացնեն դրա վերաբերյալ, մինչեւ ինչ որ մեկին ներս կթողեն. Սա կարող է լինել ինչ որտեղ լավատեսական իմաստով կենսունակ տարբերակ, եւ սա կնպաստի թուրք-հայկական հարաբերություններին, Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերություններին, կլինի միջանցք։ Եթե չեմ սխալվում, նոյեմբերի 9-ի համաձայնագրով նախատեսված ինչ-որ միջանցք, Իլհամ Ալիևի ասած Զանգեզուրի միջանցքը, Սյունիքի տարածքում, չէ՞, եթե չեմ սխալվում, այո, որը կապելու է Նախճևանը Ադրբեջանի հետ եւ Թուրքիան Ադրբեջանի հետ, բայց սա կլինի նաեւ Ռուսաստանը Հայաստանի հետ կապող նաեւ երկաթուղի եւ Ռուսաստանը Թուրքիայի հետ կապող երկաթ, գիտես, այստեղ կլինի բազմակողմ շահեր, հայեր, թուրքեր, ադրբեջանցիներ, ռուսներ, նաեւ Նախճևանի բնակչություն, բայց երևի թե վրացիներն էլ կամ Իրանը, մի քիչ, այսպես ասած, նախապաշարումներ կունենան այդ ճանապարհի հետ կապված, այդ ամեն ինչ պետք է իհարկե քննարկել, սահմանել, լուծումներ գտնել, ինձ համար որպես Թուրքիայի քաղաքացի, մարդ, որը այսպես ասած բաց մտքով դիսիդենտ է իր սեփական ռեժիմի նկատմամբ Թուրքիայում, միակ մտահոգությունը դա թուրքական ռեժիմի էությունն է, դա ազգայնական է, ներքին քաղաքականության իմաստով եւ ավտոկրատ, այդի ներքին քաղաքականության իմաստով եւ ագրեսիվ արտաքին քաղաքականության իմաստով, երևի թե ասենք սենց հրամայական պահանջատիրական մոտեցում է, այնտեղ գիտեք անգլերենի մեջ assertive եւ aggressive երկու բառեր ունեն շատ իրար նման տառեր եւ գրեթե նույն քանակության տառեր, այսինքն aggressive կամ պահանջատիրական քաղաքականությունը, որը որ Թուրքիան փորձում է իրականացնել արտաքին քաղաքականության իմաստով, բավականին մտահոգիչ է։ Եվ վերադառնալով ձեր հարցի ձևակերպմանը, պիտի ասեմ, որ երբ Թուրքիան ձերբ ազատվի ազգայնական ավտոկրատիկ ռեժիմից, ապագան ավելի հուսադրող կլինի Հարավային Կովկասի, Հայաստանի եւ բոլորի համար։ Այս պահին դա այդքան էլ իրատեսական կամ տեսանելի չէ, բայց սա պերմանենտ չէ, մշտական չի, մի օր կգա, որ այս ռեժիմը էլ չի լինի, քանի դեռ այս ռեժիմը հիմա արդեն այդքան էլ ուժեղ չի իհարկե, Թուրքիայի ներսում էլ կան բավականին խժդժություններ, բայց հենց դադարի գործել Թուրքիայում իրատեսական առումով չեմ ուզում դատարկախոս լավատես լինել եւ կառուցեմ լավատեսական ապագա Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ այս պայն, բայց չնայած այն ամեն ինչի, ինչ որ ես ասեցի, ասենք Հարավ-Կովկասյան կոնֆեդերացիայի կամ Զանգեզուրի միջանցքի գործունեության, ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ ռեժիմ կլինի յուրաքանչյուր պետությունում, այդ նույնիսկ այդ լուծումներն են կախված նրանից, սահմանների բացում, ճանապարհների ապաշրջափակում, մարդկանց հնարավորություն տարբեր ճանապարհներից օգտվելը, հնարավորություն է տալիս մարդկանց ավելի մոտենալ իրար, անվստահության մակարդակը եւ նույնիսկ ատելության մակարդակը էապես նվազեցնում է, դժբախտաբար սակայն, երբ
ես եւ դուք զրուցում ենք, մենք երկուսով մենք հասկանում ենք, որ ինչ-որ երևակայական ապագայից ենք խոսում։ Վստահ չեմ, որ մենք կտեսնենք այն, բայց մենք դրա մասին երազում ենք, երբ պետք է երազենք։ Ես էլ եմ ուզում դա շեշտել, հենց շատ շնորհակալություն այս զրույցի համար, համոզված եմ, որ շատ հետաքրքիր էր եւ շատ օգտակար։ Իմ այսօրվա հյուրը հայտնի թուրք մտավորական վետերան լրագրող գիտնական Չինգիզ Չանդարն էր։ Շնորհակալություն կրկին եւ կհանդիպենք։